Բոնց է Սավետանում։ Չա աղելի ես։ Պոնչ, ինչ է քո անունը։ Անահիտ։ Իսկ դու քեզ չաղ համարում ես դից։ Չէ, ես ինձ հաստ ոսկոր եմ համարում։ Ես որոշել եմ դառնալ պատգամավոր շատ շուտ, քանի զրոզը տարունից պետք է։ Ես պետական ավտովթար պրոշյան ազբանդյան խաչմերուկի։ Ավագ լեցինատ անժիկ։ Ես չեմ կարա միջազգային հարաբերություններում ես ում ծիծաղացնեմ, այնա հիմա ծիծաղացնում են մեր Հայաստանի միջազգային հարաբերությունները Women's Club-ից կնդար։ Այդ ռաֆիկս մերնեմ քանքին է նովա զանգի։ Հայիկ դենք են քաչալի էդել բաներ անում։ Դեգին քաչալի էս տամի դրա։ Որեն կան էս սխմե դարլա։ Ախպեր երեխես, կումար, երեխես, դու պտի իրան տենաս, աշխարում 8 միլիարդ մարդուս գազենցի մերեխով։ Այ իսկական ընկեր չի լինում, կամ լինում է ընկեր, կամ չի լինում ընկեր, իսկականը որնա, չի իսկական ընկերը որնա, լավ։ Знаю, это будет рано или поздно, но тебя я встречу, сердце говорит. Ай джан, ай джан. Айо, айо, понч, балев, пончес. Балев. Ռաֆ ջան, ո՞նց է Սավետանում։ Չա աղելի ես։ Չա, չա։ Իսկ դու քեզ չա համարում ես դից։ Չէ, ես ինձ հաստ ոսկոր եմ համարում։ Դու քեզ ուղղակի։ Իսկ ո՞նց դու տենց փոքրուց ես սենց այն ամրասմա դե առողջ օրգանիզմա տենց փոքրուց եմ որ շատ են կերտի։ Դե այրը խայ առողջ օրգանիզմը կուտի ու տենց կերել ես ու տենց թե ո՞նց է աղել։ Ահա որ նիհար էի, տատս ասեց ուղարկե գյուղ թող օթա օթե գակ վրեն չաղանա, սաղ օթե ես եմ ընտեք։ Սա դտվածին է գեղի քաշել ես ներսը։ Չէ, իրականում հին հումորները արեցի պրոստը տեղին էլ էլի։ Նայ, հին հումորները միշտ ավելի լավն են, քան այս նորը։ Շատի հումոր։ Հա, չէ, ի՞նչ ես։ Դա համարվում է դասական։ Մի 50 տարի հետո այն ինչ որ դու անում ես հիմա, դա էլ համարվելու դասական։ Չաղելն է, չաղելն է։ Ինչ կա, ոնց ոնց ես գործ քեֆ, առողջական, մի փոքր կարճ, շատ կարճ կո մասին պատմիր, ոնց ես, ինչ կա, ինչ չկա ու անցնենք առաջ։ Շատ կարճ, լավ է։ Ապրես, ախպերես։ Տեսնում եմ, եթե շատ կարճ, լավ է։ Շատ կարճ, լավ է։ Լավ, ոնց ես, ստեղծագործական ինչ որ նոր տենց բաներ կա, սպասվում է դատարանակի ժամանակա չկա, հաղորդումները չկա, ինչ եղի, խո չեք կռվել, խո թիմը չի բաժանվել, ինչ եղավ քցին, փող չկա մեջը, ուղղակի ինչ եք անում, ու բավեշե ինչ եք անում։ Ռավ, նենց տպավորությունը, որ դու սաղ տեղյակ ես, կռվել ենք փողերը կերել են, սաղ ճիշտ ես ասում։ Գիտեմ, դրամար, տեղյակ եմ, դրամար ուզում եմ, որ անկեղծ լինես այսօր։ Չէ, եթե անկեղծ, դե պարզ պատճառներով Բարս պաճառներով խապել են, գցել եմ, ես եմ էլի անում հետ, սխալ մարդու եք յուր կանչ։ Հա, տենց Ռավ ջան, տենց դաթար կար, հիմա արդեն երևի, չգիտեմ երբ այս հաղորդումը գնալու կորեջը։ Արդեն, արդեն, հա, արդեն այդ էջումա ու երևի թե մենք արդեն սկսել ենք, տոյս մենք արդեն սկսել ենք մեր աշխատանքները, սցենարական փորձեր, Women's Club-ի շրջանակներում առանձին էլ երգեր եմ գրում, Ռավ ջան, ես հետո դրա մասին կասեմ, մա դրա մասին։ Հա, եթե իմ մասին էր տենց։ Հա, իսկ բացի Women's Club-ից, ուրիշ տենց առանձին շոր հաղորդում չես ուզում անես, թե Պոնչի մոտ, տենց, առավոտը Պոնչի հետ, բանը, եկեք, բանը, Պոնչի հեպացը ուրիշ է։ Չէ, հելը չեմ ուզում անել։ Պոնչարացները։ Հելը որ չէ։ Զգացիր Շանթի սաղ բեռնակներն ասում եմ, Պոնչի հեպացը ուրիշ է, Պոնչարացները, էլի վերևարացները։ Պոնչասյան, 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 բան։ Դենց առանձին հաղորդումներ չես ուզում անես։ Չէ, հələ որ չեմ ուզում անեմ, Ռավ ջան, հələ որ վայելում եմ տենց ընդհանուր խմբիներ, կոլեկտիվի ներկայությունը, հետո արդեն որ սենց արդեն հավես չկա լավ, դեպի մերոք սաղի համար անելով, դրանից հետո արդեն դիգնամ իմ համար մենակ հաղորդում կանեմ։ Ես ուզում եմ ասեմ, որ Պոնչին ճանաչում եմ 2010 թվականից, երբ որ այն ժամանակ 32 ատամ ակումբը վերաբացվեց կրկին երիտասարդ անձնակազմով, այն ժամանակվանից եմ ճանաչում Պոնչին, արա Պոնչ իսկականից չես փոխվել, արա նույն ջիգյարն ես, նույն տենց համով մարդն ես, նույն տենց անկեղծ մարդն ես, նույն ձևի նայում ես ինձ ու հիանում ես, նույն տավարն ես, պետք է վերջում ես, նույն տավարն ես, նույնն ես մնացել, ինչի չփոխվեցիր դու շատերի պես ու ինչի չդարձար սրիկա։
Ես ջահել եմ, Ռավջան, կյանքը դեմս է։ Ուղղակի էպիրատը չէ, ուրիշ բան կասեի։ Ինչի դու էլ չփոխվեցիր մնացածի պես։ Դե եսին չեմ կարա պատասխանել։ Հա, երևի տենց շատ են ասում, որ ես լավ մարդ եմ, բայց ես ներսում շատ թարախ բաներ ունեմ դրա համար։ Դե հա, դետեղ դետեղ էսա թարախ է։ Դետեղ մի բան, դետեղ մի բան պետք է լցես, ինչե՞ ոնց է որ գնում ես առևտուր անելու, ասենք թե բան են վատ մրկերը մի քիչ տակն են շարում, երեսիները մի քիչ սիրուն ասում են, բա որ ես ասեցի։ Հա, դեգին կա ես տամի դրա։ Որեն կան ես ախմե դարլա։ Ուզում ես առնես, ուղղակի օգնես այդ պամիդորի ոչ թե դա։ Չգիտեմ ինչի չեմ փոխվի, Ռավ ջան, երևի տենց իմ բնությունն էլ էս է, էլի ես չեմ գտնում տենց իմաստ վատը լինելու, то есть ինձ թվում ավելի դժվար է լավը լինել, է դրա մոտ դժվար ճանապարհը։ Հա, այդի ամենահեշտ բանն է վատին լինելը, որտեղ այսօր կարելի ասեմ տենց որ նայում ես, ռիսկականից մարդիկ չարացան, մարդիկ սկսեցին մեկը մյուսին չսիրել, մեկը մյուսին չվստահել, մարդիկ լիքը տենց ինչ-որ բաներից սկսեցին առիթավորվել ու գումար աշխատել, արա եղք, հա, ես էլ արա եղք, չէ, այդ ամեն ինչը քրվեք դուք, այդ ամեն ինչը կարաս անես, արդեն դժողքի կրակներում, ես ձեր շատ ընկելի խորանում սկսում ենք քրվել, շատ ես ոնց, ո՞, ես ձեր, նուշամ ձեր սրտով, ժողովուրդ ջան, ձեր սրտով, ախր յանքել մտածում, լավ, ինչ է պետք, չխորանանք դամասին։ Պոնչ, երբ որոշեցիր, որ պետք է զբաղվես հենց այս կարիերայով, դերասանի կարիերայով։ Անկեղծ ասած, Ռավ ջան, նայ, դպրոցից է սա սկսել, երբ որ դպրոցը ավարտում էի, անկեղծ ասած, պարապում էի լրիվ այլ առարկաներ, հայոց պատմություն, անգլերեն, հայոց լեզու, ուզում էի միջազգային հարաբերություններ, դա այդ վաղ ինչ-որ պրեստիժ էր, այդ ամեն ինչը, որտեղ մեզ դասարանցիդ որ այս իրավաբանական ատալի չէ, ես էլ պտի տան բան, բայց որ տնեցի խոսքի պետ եկա ծախսի տակ ես կցում, որ դու չգիտես կաշխատես, չես աշխատի այդ 4 տարին այդ վարձը բան, ու ես ինչ շատ լավ եմ ճանաչում, ամենակարևոր բանը այն էր, որ ես ինչ ճանաչում եմ, այսինքն ես հասկացա, որ ես ոչ դասի եմ գնալու նորմալ, այսինքն հենց որ այդ մենակին, որ սովորել եմ, այդ միլիոնները տանենք տանք ԵՊՀ, ուտեն այդ փողը, խալխը ուտի, գրողը ուտի խալխը, հա, եւ ոչ միայն գրողը, եւ դրանից հետո տենց այդ ժամանակահատվածում սենց ես զգում եմ իմ շուրջ ինչա կատարվում, այսինքն ես բառը ասում, մարդիկ ծիծաղում են, ու այդ ինձ գրավում էր, ծափեր, վերջի զանգվան է, որ զգացի, որ իմ շուրջ ինչ-որ ուրիշ բան է կատարվում, այսինքն ես չեմ կարա միջազգային հարաբերություններում ես ում ծիծաղացնեմ, հենա հիմա ծիծաղացնում են, հենա գրում եմ միջազգային հարաբերություններում, լավ էլ աշխարհի խնդրստում են մեր Հայաստանի միջազգային հարաբերությունները Women's Club-ից կնդարի, ու տենց որոշեցի, որ ավելի լավ ես գնամ ուրիշ ճանապարով, ավելի լուրջ ճանապարով, ավելի լուրջ ճանապարով, նորմալ պետության համար մի նորմալ բան անենք, ինչքան կարելի է ծիծաղացնել, կրթություն ունես դերասանական, դերասանական չէ, ես հեռուստա ռեժիսոր եմ, հեռուստա ռեժիսոր, հա, այս պուլտի վրա աշխատող եմ, էլի որ նստած դիջես, այս դիջես կծավալ, այս դիջես ճիճակում, էլի դիջես պուլտի վրա, այս դիջես, բայց դա է մանկավարժականում կուլտուրայի ֆակուլտետում, այս քո կյանքի մեն դիպլոմ ունես կարոչի, հա, ունեմ, չգիտեմ ուրա, բայց ունեմ, հորոսարեմ ունեմ, արա ես էլ պետք ունենայի, բայց դու ռա որդ ես ավարտ, ինձ էլ չեմ հարց, ապեր նա ես ավարտեցի մի կերպ ռուսաստանի մի կերպ MGU-ն այդ, հա, Մասկովսկի, Մասկովսկի կուլտուրնի սվաբոդնի ասվաբաժիցելնի բան, ֆակուլտետ։ Դա ծապուշ բան է սնարում։ Չէ, իրականում ավարտել եմ դպրոցը։ Չէ, լավ լուր։ Հա, իրականում ավարտել եմ դպրոցը։ Կստացի ֆիզիկան չգիտեի, մաթեմատիկա, բան, քիմիա, միմիա, բան, իմ համար նի պանյատնի առարկաներ էին։ Միջև այսօր էլ չգիտեմ, թողինձներ են բոլոր քիմիկոսներն և ֆիզիկոսները, բայց չգիտեմ ին, հայոց լեզուն, հայ գրականությունը, բան դպրոցում սովորում էինքան, ինչքան որ տալիս էր դպրոցը, հետո տենց որոշեցի, որ պետք է ընդունեմ թատերական ինստիտուտ, ինչ չընդունեցին, ասին դու անտաղ անտապաշ շնոր ես անասուն գյադայս ռադեղի գնաս տեղի, իսկ ուր են այդ ասողները, Ռավ ջան, դու զորով աղբեր ես, հա, ընդունվեցի հայ ֆիլմ կինո դերասանի ստուդիան, սովորեցի այնտեղ երկու ուսու կես տարի, բայց չավարտեցի, որովհետև փող չունեի, որ վարձը տայի, բայց ես վերջերս տենց ինձ դիպլոմ բերեցին, տվեցին Thai Film Kino դերասանի ստուդիայի, արձվում այնտեղ, որոշել էին, որ ինձ պետքա դիպլոմ տային, նվեր են արել, հա, տենց բերեցին դիպլոմը, տվեցին, որ դու արդեն մարդ ես, մեծ մարդ ես, ավելի շատ պրակտիկայի շնորհիվ եմ, այն ինչը որ ձեռք բերել եմ, չնայած բան ձեռք չեմ բերել, ավելի շատ պրակտիկայի շնորհիվ,
բայց սովորելը պետք է։ Միանշանակ պետք է, ես օրինակ ինստիտուտի տարիներին հասկացել եմ, որ ես այդ ժամանակ միաժամանակ աշխատում եմ վիտամինում, ու 32 ատոմ է ժամանակ, որ ծանոթացել ենք, հետո վիտամինում, ու ինստիտուտից հետո գնում էի աշխատանքի, անկեղծ ասած, ու մի հատ շատ կարևոր բան հասկացա, որ ինչ հասկացար։ Ինստիտուտը նրա այնտեղ չի, որ դու 4 տարին ավարտեցիր, դիպլոմը տվեցին ու դու վсё, բան։ Չէ, երբ որ դու փորփրում ես, հետաքրքրվում ես, բան, ինստիտուտը քեզ ուղղակի ճանապարհն է տալիս, դու հասնես այդ նյութերին, այդ, չգիտեմ, ինչ որ բաներին, որը որ քեզ պետք է կո մասնակցության մեջ, իսկ մնացածը տենց ամեն ինչը քեզանից է ախված, էլի, դրա համար է դիպլոմ, բան, դրան կարևոր բաներ չի, լիքը առանց դիպլոմ մարդիկ կան, որ ինքնաշնորհակալություն։ Խնդրեմ։ Պոնչ, որոշել ես, որ մնալու ես այս բնակավարում, որոշել ես, որ սենց պետք է փչացնես այս սերունդը։ Հա, որոշել եմ ես չաղերի ասոցիացիա եմ ուզում բացեմ, որ իրենք կոմպլեքսավորված չլինեն, ու ես տարբեր երկերի միջոցներով եմ շատ շուտով նրանց ասելու, որ ասիք խոսանք մի միրոպե, էլի ես կարամ, չէ Ռավջան, հասկանում եմ, ես ռեկլաման եմ, կանեմ ես քեզ ռեկլամ, դու կանես, հա կանեմ, դու ինչ հարցնում ես, որոշել եմ հա ես բնակավարում մնամ, ու մինչև այնքան, մինչև այն, որ դերասանները, որ հասնում եմ վիկեր, ասում են, արա այդ տղեն, արա արա խի, արա այն օրը տեսա ես իմ իշխան, ու դա մինչև հասնեմ այդտեղ, էլի, այսինքն ես սպասում եմ այդ սպադին, որ մարդիկ ասեն, «Տո լանդես, զզվանք», նույն բաները վեճնի, բան։ Հետո արդեն կմտնեմ ինչ-որ մի տեղ, իմ համար կաշխատեմ, պահակա խանութի տեր, Բենթլի խանութի տեր, օրինակ։ Նայ, հումորով զբաղվում ես, մարդիկ ես սիրեցին հումորով այդ հաղորդումների շրջանակներում, ու հիմա տենց ավելի շատ փորձում ես կարդալ, ռեփ կարդալ, ու տենց մի քիչ փորձում ես տենց ավելի, որ ոչ թե հումորով, այլ ավելի լուրջ ես մոտենում, չնայած ուզում եմ ճիշտ հասկանան համ դու, համ էլ հետևորդները, որ դու քո արածին են, ինչ-որ անում ես դու, Women's Club-ը կլինի կամ տարբեր սքեչեր, բան, բնականաբար անում ես հավատալով, բայց հիմա տենց այդ ռեպի միջոցով փորձում ես մի քիչ քո ասելիքը ուրիշ ձև ասես, մտահղացումը քոններ կամ ինչ-որ մեկը կա, որ որոշել է, որ դու պետք է զբաղվես դրանով, կամ ընդհանրապես դաբրո հարցրել ես Միշոյից, չես հարցրել, եղել է տենց, որ գան, ասենք թե տենան, բաթլանեք, յարեթելնեք մի հատ, արի դե հիմա ասեմ, բան, այն ամերիկանսկի պես, տենց դու մի օր գնաս փարակյար ճամփին կրակեն քեզ, բան, տենց բաներ չի եղել, թուպակին Վայգասում խփի, չէ՞, փարակյար եղել, ծաղկազորի ճամփին է, կարով խփեն, պաբրիզուտ ճարտեն, չերով տիստարետով խեղթեն, չէ, Ռավ, նայ, իրականում 15 թվականից սկսել եմ գրել, տենց իմ համար, պրոստի, դու ես գրում, հա, ես եմ գրում, երբ որ ինչ-որ բան ես կարդում, կլինի, բան, ոյս լուրջ գործ հումորային, լավա, որ դու գրես, բնականաբար, քո մեջից էլ ասնու, փոքր ժամանակվենց իմոց ստացվել է այդ գրելը, նու կարծում եմ, որ ստացվել է, տես 15 թվականից երևի, թե տենց 14-15, արդեն սկսեցի գրել մյուզիկների վրա, բայց իմ համար։ Դե գրել, որ տարերն օր էի սովորում, դե շատ արդեն սկսեցի գրել։ Հիմա վերջում Եվնա Թեքեն, Ֆնա Թեքեն։ Արդեն կարողանում եմ շարժել։ Չէ, նայ, որ չոչ է անում 15 թվականին։ Սա չոչանելով եկա գրիչիկը դա սկսեցի գրել։ Ու սկսեցի գրել, սկզբից իմ համար, հետո որոշեցի, որ երևի թե մարդիկ կան, որ կարող է իմ ասածը իրան պետք է, բայց ես չեմ սահմանափակվում, այսինքն փորձել եմ այլ լուրջ բաներ չանեմ, ուղղակի այս վերջին գործը, որը որ ես արել եմ նրա համար, որ շատ սուբյեկտիվ է, շատ մի հոգի էլ եթե լսեր կամ չլսեր, այդ ինձ պետք էր դուս հանել, ու ես գրեցի ու հանեցի դուրս Արտեմ Վալտերի հետ միասին։ Բարևենք տաղանդավոր շատ, անձամբ ես չեմ ճանաչում, բայց Արտյոմի բոլոր գործերը ինձ դժում է, բրավո Արտյոմ։ Իմ անունը հայ է, ազգանունը Սյան, ես նենեմ մի պատմության, բայց նա պետյան է, որովհետև ինքը այնքան սենց մանրակրկիտ է վերաբերվում իր գործին, ինքան ասել, որ հիմա ավել լավա ճիշտ չի, եթե չենք երգում, չի երգենք։ Դե հիմա նա չի, որ հիմա Արծում է գարս տնստի, ասենք բանում, այ լեդի, լեդի կաբուլ է, խզայլա, ծերիցեր իմանալու է, բայց որ լսում ես, նորմալ է, որ տենց երկերը միջև չի գիտես։ Հա, նու ուզում եմ ասեմ, երևի թե լուրջ բաներից դա վերջիններ, այս ժամանակատվածում, որ ես կանեմ, գնալով ես պոզիտիվ բաներ եմ անել, որ
ավելի շատ ինձ էտ էի ուզում ասել քեզ ոնց ավելի լավա դու տենց ինչ որ ոչ թե հումորային երկեր երկես այլ ավելի թեթև որի մեջ կլինի մի քիչ ինչ որ ժպիտ որի մեջ կլինի ինչ որ ծիծաղ որովհետև դայակոնը հասկանում ես ես լիովին համաձայն եմ քո հետ լիովին համաձայն ես լիովին հարությունյան լիովին հարությունյան ես համաձայն եմ քեզ հա ակամայից ես Արմենին Վարդանյան Armenin ես շատ եմ սիրում ինքը այն մարդկանց ի՞նչ հիվանդա ահա որ ավիճակը չէ վсё լճի հույսկա պետք է ուղարկենք դուրս տենից պետք է անենք ուղակի անենք դուրս դե ի՞նչ ասեմ ես մեր ռեփքեն կնվիեմ Armen Չէ Armenia Armenia շատ են կարդացել քո խոսքերը բեմից Միշտ նայում ենք Werner Show-ն բայց Herbitz նայում քեզ կարոտում դու ես իմ սենարների հեղինակ արդ Armen Ջոգիր ինչ արեցի Armen Իսկի պակլոն Այո Պոնջ օր Կստացի մի հատ մետ բան ուզում արդեն։ Ես գիտեմ ինչ ուզում։ Ուրեմն իրական մի հատ դեկ պատմեմ։ Ֆիլմ էինք նկարահանում, Պոնչն էր այդտեղ նկարահանվում, մանկական ֆիլմ էր։ Ձյունանուշի վերա ինչ որ Ձյունանուշ կարծեմ։ Ձյունանուշա։ Ուրեմն ռեժիսորը զանգեց, ասեց այնտեղ մի հատ կերպար կա, ուզում եմ անպայման բանը վիտամինի այն Պոնչը նկարվի։ Ասացի հա ախպերս բան, հարց չկա, բան։ Իմ հեռախոսի մեջ գրված է Պոնչ։ Նորմալ է որ Պոնչ պիտի։ Զանգեցի Պոնչի հետ խոսացի, ասի Պոնչ ջան, սենց սենց այս այդ ռեժիստորը է քեզ զանգելու բան, խոսակ բան ես կոմենկում։ Ասեց, հա, եղավ, ախպերս, համարես դու զանգի բան, ու զանգեցի այդ տղայի ռեժիստորին, զանգեցի ախպերս, ասի համար նա Պոնչի վեկալ, զանգի բան, ասեց, օքեյ, անգետես մեկը մի րոպե հետո այդ զանգեցի Ռավ ջան, ասեց, անունը ո՞նց է Պոնչի։ Չգիտեմ։ Լուրջ, ասի չգիտեմ։ Արի մայ տղեն սպասում եմ զանգին, ես զանգում եմ Պոնչին, Պոնչը չի պատասխանում, համա չեմ գրեմ, ախպեր քո անունն ի՞նչ է։ Էմը գյուզերը ում գիտեմ, զանգում եմ Պորտում Պոնչի համար, իման համար։ Ում զանգում եմ այդ բանն, որ մտքով ես ում զանգում եմ, ապր դես պոպր ճշտո չեմ իշ։ Կստացի միջև Պոնչը կասի իր իրական անունը, սիրելի հետևորդ, եթե դու գիտես, եթե դու ես բանն նայում ես, իսկ ես վստահ եմ, որ դուք շատ եք խոնարհվում եմ, գրեք անունը, իսկական անունը գրեք, ով առաջինը, առաջինը ես գրի, ով առաջինը գրեց Պոնչի անունը, իա կյանքին մեռնե, ուրիշ բան չի խոստանում, նվեր չկա, ով գրեց, հալալա, Պոնչ, ինչ է քո անունը, Անահիտ, խորացել ես, բա որ իսկականից տենց են, ասենք թե, չես ավանդում նորջ Անահիտ է, նայ, տղաների անունը լիներ Անահիտ, ասենք Աշխեն, Անահիտ, բան Սիրանուշ, Մարգարիտա, Ռիպսիկ, Անժո, Կարինե։ Ոչ էլ կայֆ կլինի։ Հա, ու ասենք Աշխեն, բան Աշխեն ջա, այդպես են մերին։ Փոխվել ասենք, փոխվել ամենից։ Աշխեն ձեզ սովետա տուն։ Արա նայեմ ես շատ սիրուն եմ, որ ասենք շատ ես գեղեցիկ ճնած աղջիկները միշտ բոլորն են գեղեցիկ, բայց ես նայեմ ես մեկ եմ, որ յուրատու գեղեցիկ, բան ասենք, բալև ձեզ անունը կասեն Գառնիկ։ Սերոպ խոսք։ Սերոպ։ Դիմա որ է գեղեցկոյի։ Միսայաստանյաստող սերոպ։ Սուզուս գլատկի մաշկով սերոպ էլ։ Խնդալուկ կնը, չէ։ Հրավիրում ենք ձեզ սերոպի և գայաների արսանիքի բար։ Քաբոր ջան, Անայի ջան, մի բան ասա։ Ավակ լեցինա տանշիկ։ Ավակնեցին է տանժիկը շատ խնդալի է։ Խնդալի է։ Մայրերի ակում չէ, գեղեցկության սրավ բանը, Վալոդը հրավիրում է Ռուբիկը։ Բալետես արտակինով աղջիկների։ Կարիս էին ընտումելու ձեր Գառնիկ, բան, Մոսո, Մոսո։ Սարգսյան Գառնիկ, ոսկի Ռուզանի։ Անայի ջան, ի՞նչ է քո անունը։ Լավ, եթե իրականում իրականում իմ անունը Տարոն է։ Ու խնդա իմա, չէ, Տարոնը։ Տարոնը ի՞նչ աղջիկ կանես դրեք, ես Տարոն։ Տարոնը ու մի քանի անուն են որոշե ծնողներս որ դնեն։ Դավիթ, Տարոն, Տիգրան ու Հարություն։ Անկեղծ ասած Հարություն անունը ես չեմ սիրում։ Ինչի՞։
չգիտեմ, փոքր ժամանակվանից բան եմ, հարությունը լավ անա, բայց հարութը չէ, հարութը սեզ միշտ դես, ոնց այմ մեջ, թող ներեմ բոլոր հարութները, ներեմ սաղ հարութների ճանին, բայց հարութ հիմոտ գիտես ոնց հատապավորվում են, խորոված անող Իսպիրյան տարոն Վահրամի։ Իսպիրյան տարոն Վահրամի։ Հասմիկ իսխալ։ Հապեր նա ինչ եմ ասում, օրինակ իմ անունը, երբ որ ես ծնվել եմ, իսկ ես ծնվել եմ, Սևակ ա եղել իմ անունը, ինձ ծնողները իմ անունը դրել են Սևակ, Երանոսյան Սևակ Համլետի։ Աղջիկ ա ունեցել ու տղա չի ունեցել, եկել ա դեն ժամանակը տենց բան կրեք, ասել ա, բա մեր գենը, բա իմ գենը, բա ես հիմա տղա չեմ ունեցել, բա մեկը լինի, որ Ռաֆի, Կերանոսյան, տենց որ շարունակվի, բա, երես է գնացել, 30 օրեկան երեխա եմ էլ, 30 օր անունս եղել ա Սևակ, երես մի երկու բաշակ խմել ա, ձեր տիրոջ պերն է բան, որող պերս ճիշտաց, բա գնացել ա, ծնունդականս ճղել ա, գնացել ա, ստա երեխու ծնունդական անունը պետի փոխեն, անունս փոխել են, դրել են Ռաֆիկ։ Կլիկ ես Սևակ աս։ Կլիկ ես Սևակ։ Սևակ Երանոսյանով իսկ նումա դու ոչի բանի չի իրաս։ Սևո։ Սևակ Երանոսյան։ Անդոնը Սևո։ Սևո։ Սևակ Երանոսյան։ Հա, անունը սիրում ես պայցքով։ Ճիշտ ասած, այնքան քիչ եմ լսում իմ անունը, օրինակ, որ ինձ մեկը փողոցում ասի, տարոն, տարոն ավտոյի տակ ես ընկնում, կընկնեմ, այսինքն ռեակցիա չեմ տա, էլի, տարոն, տարոն ավտոն պտի շատ, լավ տղար, այսօր կյանքից, ռզա տարոնի սպեր, ես մի ողբերգական ավտովթար, պրոշյան ազբանդյան խաշմերուկի, Չէ, անունը սիրում եմ, բնականաբար, ինքը առաջին ինձ դուր ա գալի, որ հայկական անուն, այլի հետ դուր ա գալի, բայց օրինակ ես որ երեխա ունենամ, հայկական անուն կարողա չդնեմ, օրինակ ուղղակի Կևին դնեմ, Կևին Իսպիրյան Տարոն, ինչ կայֆ կընկնի, Կևին, Կևին, բանը աձին դոմայի, աձին դոման բան է, թվերին շատ փոքր էր, չոչանող էր, թե ես կյանքում շատ փոքր չեմ եղել, Ռաֆ, միշտ դու չափսերով մեծ ես եղել, բայց չէ, հիշում եմ, ոնց թե, աձին դոման նայեմ ես, ամեն տարի նոր տարուն ասա, որ դենց միատ բանգա, էդ մեր բակը, եկեմ երկու սայտ կա, էդ չեմ կա, եկեմ երկու գերմանական սայտ կա, երկու գերմանական տվինքինո կա, էդի նայաշ, նոր տարուց առաջ, այլ դու էլ ես են տեսակնեց, որ չգիտես ինչ է, որ նոր տարուց առաջ ժամը 10-ին պարտադիր պետք է մտնես բաղնի լողանը, ինչ արա, ուտին լողացերա, չէ, ես գիտես որ էրից է, առավոտ լողացերա, ինչ ենք մենք հայրս, այն որ նոր տարուն այն որ տունն ես, արա, չէ նա, տունն ես, ոչ մի տեղ չես գնում, տանը քո համար տնեցիք, պտենց սեղան եք դրե պուչուր, տստա, որ ինչ ենք մեզ կոտրելով, պտենց հերտանում, ու այդ որեի որ մեզ շորկա, Աղջիկ ուզեն ենք է որ հերետ կաստյումով շալ վարով, բայց տապեշկի կով Սվի տրով տաք ծորդա Եվ որ երկրով պետո խմում է շրոգում անում տենց աչէ, դու էլ է ձեր տուն էլ է, տենց էմ որ 12-ին որ խպում է Մենակ շամպանն ենք բացում, ոչի բանի չենք օգտում։ Մենակ շամպանն ենք բացում, իարքի չենք ենք։ Չէ, տենչի որտը բապշը ոչի բանի չենք բացում։ Մեր տունը տենց է, մենք շամպանը բացում ենք, սկզբից դե տենց պապանաս մտանց, տնական լստրեք, պապան տնական խմում, տենց որ կրին, բան, որ շամպայն եմ լսնում, բան, ինձ էլ մի քիչ շամպայն, ու պրոկ եմ փակում, ես դի միջև ունվարի 13-ին է, դիտենց մնում է, հետե առնում ես մենակ որ կրին մի քիչ բաշակ խմել, ավոր, ալ ու առանցին միած սեղան ենք դնում, միշտ տեղից ենք օգտում, որ անգարծ ապսները բանը չկեղտոտեք։ Հաճում ես ուրի լրիվ ես հասկացել եմ, որ պատրաստում ժամը 10-ին լողանում ենք, բան, որ սեղանին ձեր չտա։ Նոր տարին հարսանիքը
լավ, երկու տես մեծ բան ասեմ, նոր տարին ու հարսանիքը մենք անում ենք մնացածի համար, մեր համար չեք անում, մնացած բոլորի, այսինքն ոչ մեկ իր հարսանիքը չի անում, որ ինք իր հարսանիքին դժաբան է, որ կերավ հոպարը սալատից, կերավ չէ, որ շատ ունենք տենց ավանդույթներ ունենք, որ մենք պահպանում ենք, դրա համար շատ բան, բայց ես էլ երևի տեսակով էլ երևի ուրիշ ենք, հա հաստատ ուրիշ ենք, հաստատ էդի մերն, օրինակ բախտ ունեցել եմ, բախտ վիճակվել է ինձ, Եվրոպայում մի տարի ամանոր եմ անցկացրել, գնացել էի գործով, արա մարդիկ սովորական տենց, ուղղակի դուրսը տենց իրանք տժում էին, բան չնայած հիմա էլ Հայաստանում էլ է տենց բան, բայց այն որ տներում պատրաստված չէ, բան ինչ էլ ուզում ալինի, օրես տարի նոր տարուն, արա դի՞ չէր, արա դի՞ կրին մեկի սպանից գալյասկից հազիվ եմ իջե որտեղ ինձ էլ առը սուպերմարկետում ես ինչ լավանան դու գալյասկից ես իջե ես մեկի դուխովքից փախա ինձ տարել էին ինձ նոր տարուն այնտենց դու լեն տեսակը պահպանում ես այն որ ժամը 12-ին պարտադիր մի հատ պետի գնաս ընկերոջը տուն այն որ այդ ես երկու տարիա չի չեմ ասել ընկերներով այն որ հավաքում են այդ մեմբար մի ժամսի 13-ը ֆրֆռում են տենց իար տուն բանը որ մեր ուրիշի տունը հավեսով ուտում է որ կուշտ մտնում ես մյուս ընկերոջը տուն բայց ով շի որ ասած ծեծ փսփսում Սիրում ես տենց առիթներին գնալ, նոր տարի ծնունդ կնունդ բան, ընդհանրապես առիթներին սիրում ես գնալ, թե տենց սպասին ես ամեն։ Չէ, սենց ասեմ կարևորա թե ում, եթե տենց իմ ընկերներն են, ինձ մարդիկ են ովքեր որ հաճելի են ինձ եղել կյանքում, սենց շատ հավեսով, հա։ Հավակույտներ բան սիրում ես, փարթին, մարտին։ Հա, հավեսով։ Ընկերները որ հավաքվեն գնան։ Ես էլ որ ազատ եմ լում ռաշտայում։ Բայց կարելի է կազմակերպել, ոնց։ Հավեսով ռաշտ։ Լուրջ եմ ասում, կարելի է մի հատ կազմակերպել գարուն էլ, հա։ Մի քիչ, չէ, գարունը լավ իմաստով։ Դե դու արդեն ուրիշ բան ես ասում։ Չէ, լավ իմաստով։ Են կածվներ, է, դրանից չէ։ Գարունը ուղղակի կարելի է մի հատ էս բան կազմել, որ արդեն դուրսներ կարելի է Հա, բա ոնց է։ Մստել ինչ որ բան, ասես մի հատ բան կարելի է կազմակերպել ու մեկ օրով կարելի է կտրվել ու գնալ։ Մի հատ լավ մեծ տուն վարձել։ Մոդելներին վեր։ Խնդրում եմ, չէ, էլի դուք որ ասում եք մի հատ լավ մեծ տուն վարձի, ես արդեն պոդքասթ եմ, որ այդ ամեն ինչի տակից ես պետք է դուրս գամ։ Ես նայեք, Ռաֆոն, ես էլ ունեմ այդ հիվանդությունից, բայց Ռաֆոն լուրջ եմ ասում, այն մարդն է։ Կրելա։ Որ ասենք ասում ես, դե մի բան կազմակերպենք, բան։ Ես ուզում ես մարդը կազմակերպել է արդեն։ Ու ասում ես Ռաֆ, դե ի՞նչ նստավ։ Արա բան, բայց ուզում ես մի 1000 դոլար ծախսել անկապ, ասես։ Թե որ դու ծնան ես կամփող։ Օֆիս ենք վերցրել։ Պոնչի հետ օֆիս ենք վերցրել։ Ես եմ Պոնչն, մեր Արմենն, Վարդանյան, ընկերներն են, մեր Հետրիկի տղեկն են, Սեթոնա Գոջամանյան, այտենց տեղ ենք վերցրել, որպեսզի կարողանանք հավաքվենք, բան, որովհետև այս տարի շատ պրոյեկտներ կան, բացի Women's Club-ից, որտեղ որ միշտ զբաղված է Պոնչը, լիքը լավ բաներ ենք մտածել, որ ուզում ենք թե ներկայացման տեսքով, թե այտենց ինչ որ Instagram-յան, Facebook-յան, այտենց YouTube-յան հաղորդումներ, այտենց փոճուրիկ բաներ նկարենք։ Տեղ ենք վերցրել քաղաքում մի հատ ու օրը տեղը չէ որտեղ կենտրոնում ինչի ճիճի քաղաքում կենտրոնում քաղաքա կենտրոնում տեղ ենք վերցրել ու այն որ սաղ ես եմ արը մի րոպե ես բացատրեմ սաղ ես եմ արը չկա նստած ենք եղել ասել է օֆիս ասել եմ ջան ինչքան է այս հիմա չասեմ ու ասես մի հատ օրա գալիս ես գալիս եմ տնում ասես փոշիա թոս դու ման մարդիկ են անծանոթ մի հատ սեղան եմ նվեր բերել այդ սեղանի վրա կանգնած ներքը թափած ինչի կանում արա ես չի կանում արա ես օժը մի սեղան ասում եմ ախպեր էսի մեկը սեղան չէ դեսի ես թե բան չկա սեղան չկա ասում ոնց երեք եմ բերել այդ ռաֆը այդ խոսում ես գնում որ ինքը որոշել այդ օֆիսը ռեմոնտ անի օրը մի քիչ sms է գրում ասում ապեր պարտքը դարավ ես կան ապեր հա դու ահա որ ինձ պարտք ես պոնչ դե ինչ անեմ ես կյանքին մեռնեմ պոնչ հələ մի վարկյան նախքին կնոջս չզանգեմ չէ ապեր հիմա քնած է տունը կապի մեր հալո հա բարև Զիրոյան բարև ոնց ես լավ չճանաչեցի ով Զիրոյան Վայրա ռաֆիկս մերնեմ կյանքին ինովա զանգի Զիրյան համարս ջնջել էիր Զիրյան Ջան համարս ջնջել էիր Չէ մերնեմ ջան պրոստո որ միկրոֆոնից է ձեր հետ գալիս գում եմ որ ուրիշ ձեր նայել դրա համար ասա մերնեմ հասկացա լավ դու ասա լավ է Զիրյան քեզ ուշի որ չես ուշունցում ինձ Դե ես առանցին քեզ կուշունցեմ ուղղակի մեզի 1 միլիարդ հոգի մարդ եմ անայեմ դրա համար չեմ ուշունցում Զիրյան
Այսօր բանը, մի հատ շատ լավ մարդ է մոտս նստած, ուզում եմ դու իրան առանց ճանաչելու մի երկու հատ բան ասես, կարծիք ազմի, ճանաչում եմ, ես էլ եմ ճանաչում, դու էլ ես ճանաչում, բախտ վիճակվելա, տեսել ես իրան, բախտ վիճակվելա իր հետ, մի հատ ինչ-որ երևի սեղան եք նստել, վիճակվելա, տես լիքը բան են եղելա, ես ուզում եմ... Պապանայեք է? Ուրտուց? Մեծլից? Դուք տուն ունեք զիրյան? Հասկացա, չէ զիրյան, պապան չի, կոլեգայակ է զիրյան. Ինչա? Արա դու պապայց ու մամայց ունիշ հերոս չգիտես չէ հետա, զիր, մարդա որ դու իրա հետ աշխատել ես, ուզում եմ կարծիք կազմես իրա մասին, դու իրան ճանաչել ես, երևի հիմա էլ ես ճանաչում, եթե զվյոզդը չի տարել իրան, ուզում եմ մի հատ ասես, տղայա ինքը, աղջիկ չի, մի երկու հատ լավ բան ասա, մի հատ նամ, ես սրտից է, դես պայն ինչ գալիս է ասա, մի հատ նամ ինչ կասես? Եթե լավ տղայա, երբ աշխատել ենք, չեմ կարծում, որ ինքը վատը կլնի, ես իրան հարգում սիրում եմ, ինքը գլխիս վրա տեղ ունի. Դժվար, զիր, այդ մի ուզի, զիր, գլխիդ վրա տեղ ունենալ է, այդ մի քիչ խնդիր կարող առաջանա, ողնաշարիտ հետ կապված. Մի տենց, գլխիդ մեծ բանը, աղկոներ մի կեր, զիրան, գլխից էդ մեծ աղկոներ մի առա, զիրան, մի կիչ ավելի բան, մաղթանք, ասա ապրես, մերնեմ կյանքիտ, ուրախ եմ, որ դու կասիմ կյանքում. Ես իրականամ, եթե իրա հետ աշխատել եմ ու աշխատում եմ, ես շատ ուրախ եմ, որ հետ աշխատում եմ, ու եթե ինքը ինձ ընկեր ա, ես իրա կյանքին մերնեմ, զանգի, տեր ասի, որ ներասի, Ետան գիտի, կկտան բերան էանը կջարդմի է, թե ինչին ծնգերա։ Մերսի։ Զիրյան, իրականում աղջիկ էր, Զիրյան։ Մերսի, Զիրյան։ Եսի, արովա։ Հրը մետ թույն ծիտ, Զիրյան։ Բերիկ է, Զիրյիշ մեզ էրեքի դա ինչին ինկանում։ Արա, ես մեր ուտեմ ես կո քաշը, պոնչ. Արա, ճանանչեց, ապրես. Ձենը ականջից մեջա. Դե եթե ձենը ականջից մեջա, մի հատ արակ, հենց մի անգամից առուն ասա, պոնչ առունը. Տարոն. Սիրոն խմած ես։ Պոչներ յահոնը կեջ համա իշմոտ դեծ առակա։ Ասկոնուն էլ իշպիրյան։ Սիրս ճամնապարին ես, ես գիտեի, որ դու լեննական ես գնացել, օգնությունների գնացել ընդեղից ստանայր։ Հետ ես եք է, թե լնդեղես։ Չէ, ես գնում գործնական հանդիպման։ Արա ժամին ինչ գործնական հանդիպում արա։ Չբուրը արա գործնական աղջիկ այդպես են գնում ենք ժամը դա։ Գնում ենք այդ ինչ։ Հետո զիկը տղեր կան, տղեր գնա բարև եք։ Որը Բոր տղեկ։ Բարի օր։ Ես ուզեցի մեկ ճամփա փակեք զիրտես բոր։ Բարևներ։ Հա զիր ջան, դե բոլորին բարևի, վստահ եմ որ բոլորին ճանաչում եմ կամ երևի դες լսել եմ, ես ձեր կյանքի մերեմ, լավ դե գործը այդ պրստես, մենք էլ մեր հաղորդումը պրստենք, զանգենք տանես մեզի պատիվ տաս։ Տանես մեզ էլ գործնական հանդիպումներին այո։ Սիրո, սպասեմ ձեր զանգին։ Աջող զիրիգս, աջող։ Դավայ զիր ջան։ Բարի հետես, Սղեկ ջան, բարի հետես։ Լավ, լեզվիդ ես տալի, դավայ։ Զզվում ես։ Չէ, չէ, Զիրյանը լավ, Զիրյանը ջիգյարը։ Նկարած չներ կասես։ Հա, Զիրյանը ջիգյարը։ Այ հեշտ է շփվում, ես Զիրյանը հենց, ասենք թե անձնակազմի, ումսի անձնակազմի հետ։ Ես ուզում եմ մի հատ, ես բոլորին ճանաչում եմ։ Ինձ ընդեղ ունեմ ընկերներ, ծանոթներ, ում մարդիկ ու մետ նոր եմ սկսել ընկերություն անել, ումս ես ճանաչել եմ վաղուց, բայց ես ընթացքում սկսեցի ընկերանալ, ոնցն են, լավն են, վատն են, ամեն մեկի մասին առանց ինչ է, մի հատ ուղակի ուզեմ, անկեղծ մի հատ ասես, լավն են, թե առանց, ես այն դեպքն է, որ միշտ չեմ ուզում կատականեմ, ու հեսա ասեմ լոգիկան էլ շատ բարձ կլինի էլի, մի անգամ էլ եմ ասել ես միտքը, չեն կարա իրանք լավը չլինեն, եթե մեր պրոյեկտը այդքան հաջող էլ է, այսինքն այդ ներքին, դու էլ լավ գիտես, որ ներքին շփումները, այդ ընկերությունը, այդ իրար հասկանալ, այդ լավը վատը,
ամբողջը մեր եթերից կարա երևա, էլի, այսինքն շատ տեղեր երևում այդ ամինչը հրաշալի մարդիկ են։ Նայ, մեկ-մեկ անկեղծ նախանձում եմ, ինչի, որովհետև դուք ժամանակ առ ժամանակ այտենց հավաքվում եք իրար հետ, անկեղծ կարոտել եմ։ Արա ժամանակին մենք էլ կամերային թատրոնով այտենց հավաքվում էինք ընկերներով, մի օր մեկի տանը, մի անց սենց մի հատ դարձանք, բան, արես վերջերս ինչ որ կամ բանը չեն ուզում հավաքվեն, կամ հոգնել են իրարից, կամ ամեն մեկն իր հոգսերն ու խնդիրներն ու պրոբլեմներն ունի, բայց դուք միշտ հավաքվում եք ինչ-որ մի հատ տեղ, ինչ-որ մեկի բարեկամի տան, ինչ-որ ինչ-որ միշտ եւ զանգում եմ քեզ, ինչ-որ կոլեկտիվ, ինչ-որ մի հատ տեղ եք։ Հա, նայ ռավ, գիտես ինչ ձեւը, ինձ թվում է այդ ավելի շատ գիտես ինչից է գալի, որ գերակշռողը այդտեղ աղջիկներն են, որովհետեւ իրանք սենց թենենց իրար տենալու համար հավաքվում են, ասենք, չգիտեմ, ես ինչ կաֆեում կամ ինչ-որ մեկի տանը մերոնցից, դե մենք էլ բնականաբար այդ հաղորդման ծաղիկներն ենք, էլի քիչ տղերքով, ու տենց գնում ենք շատ ու շատ ընդհանուր մենք կարող ենք շփվենք, այսինքն մեր մոտ են հարաբերություններն է, որ տենց տղա աղջիկ, այդ մենք ընկերներ ենք ու ընկերությունը հենց դրանով է, էլի, որ դու էլ չես տարբերում տղա թե աղջիկ, որ մենք մի ձև ենք մտածում, մենք շատ բաներ կիսում ենք իրար, շատ բաներ չենք կիսում, դրա հետ կապված այնքան ենք շփվում, ճանաչում ենք իրար, այսինքն մենք մենք շատ լավ խումբ ենք, ես սաղին շատ սիրում եմ, ոմս կլաբում ով կա։ Ես ուզում եմ նախ բարևեմ Վլադին, ձեր գլխավոր պրոդյուսերին։ Ու շատ բան գալիս է նաև Վլադից, շատ շատ կարևոր անուն ունի, չես էլ զանգեմ են, թե կա քնածել։ Չգիտեմ։ Հա, քնածա, ես։ Դրանց գրես մի հատ։ Չէ, չէ, պեչի, ես իան չեմ գրում։ Հա, Վլադը այնտեղ շատ առողջ ապրելակերպով։ Հա, Վլադը այն տեսակներից է, որ ինքը ժամը 10-ից կես պետքա լուրերը նայի, ականջների մեջ բամբակը դնի, բամբակը։ Սամալուտի մեջ կնի։ Սամալուտի մեջ։ Շատ հարուստ պրոդյուսեր։ Հա, բիզնես կլասում կնի, իհամար։ Շամպայնը մի բաժակ խմի, բիզնես կլասում կնի։ Ողջունում եմ բոլորին, իմ ընկերներն են բոլորը, կտրուկ անցնենք Women's Club-ից մի հատ ուրիշ տեղ։ Քաղաքականությամբ ես որոշել եմ դառնալ պատգամավոր շատ չտայլ զբաղվելու ցանկություն կամ հետաքրքրված ես կամ նայ դա լ հարցը լանա ես կամ հետևում ես հարցը կընտրեմ սկզբից սկսելի քաղաքականությամբ զբաղվում Շատ ջիկ։ Որովհետև արա կտրոկոս մի հատ ուրիշ տեղ անցնի, հասկացա որ այնն էլ այն հումորը։ Այն էլ այն ձևի կնում։ Լավնացի։ Բայց չէ, անկեղծ, օրինակ ինձ շատ են փողոցում Ռապո ջան, դե տենց բան կարողա, բան, բան կարողա տենց քաղաքականության բան ես գումեմ, կամ զանգում են, հարցնում են, բան։ Ընդհանրապես հետևում ես ինչա կատարվում Հայ Հանրապետությունում, ոչ միայն Հանրապետությունում, այլ սահմաններից դուրս աշխարհում։ Հա, միան շատ ինձ միշտ հետաքրքիր եղել քաղաքականությունը, այտենց հետաքրքրվում եմ, դե ուզեմ չուզեմ գալիս է հասնում այն ճանապարհը։ Ուզեմ չուզես մտնում ես Facebook-ը առաջ 10 մինուտ ու մտնում ես թաղեմ բանը, այն վաղ լավ է, թողեմ ենք դա, լիքը տես բաներ։ Իսկ դու գրում ես կոմենտ։ Չէ, նու մի քանի ամիս առաջ գրում էի, բայց ինձ շատ գրում դա ես գրում էի եկան տարան այդ մեշենքի տղերքին։ Շենքի տղեկի վրա ես գրում։ Ես Ռավ նենց եմ գրում քաղում ասում, նենց եմ գրում, տետերը տանում եմ, սեղանին եմ գրում, չկորի։ Ես ես ասեմ ավելին, ես սեպագրում եմ, զուպիլով բանում գրում։ Ինձ ասում են ապեր հետ պետ չես, ասում եմ չէ, լսեք տղեք չան լսեք։ Արա կա, կսացի, որ տենց բանից հոցին, ես վերջերս մի հատ տեղ էի գնացել, այդ մշակույթը ժամանակին ավելի ինձ թվում է կար ու ինձ թվում է, որ դա պետք է հիմա էլ չլիներ։ Արա գնաց դե ինչ պատմա մշակութային մի հատ կոթող էի գնացել, ապեր պատերին ինչ ասես գրած կար։ Անկեղծ։ Բայց լուրջ ինչ ասեմ։ Արա ինչ ասես գրած կար։ Օրինակ գրած բլդուղ։ Արա դե հիմա բանը հոպ, ասես մի հատ բանը դաժե դե մեկը կար, ասես հոպ ոնց, ասես բաներ էլ անում։ Ժողովուրդ, ախր չի կարելի, ախր ոնց բացատրես։ Նայ, մի շատ ասում են, ախր դուք այս վերջերս մի հատ էս բանկ ասեմ, Սուրոյի հետ մի հատ տեղ նկար ամանեն, երկու հատ նիպանյատի մարտիկ էին նստած, որ այդպես վրա տվեցին ինձ ու Սուրոյին, որ այդ ինչ չեք անում այդ ձեր արած net ինչա, սերունդե գդասիերակոմ, բան, սկզբից ասի երևի հումոր են անում, այդպես հումոր է անում, այդպես մեդ լավ աղջիկներ, բան, ոչինչ, եթե դուրներ չի գալի, հիմա դուք ասեք ինչ եք ուզում, ասեք ձեր արածը, ձեր ասածը կանեմ, բան, դու այդքան չես կարա վճարես, որ մենք քեզ ասենք, բան, ասես, օրոտը խոճուս թռով։ Չէ, բայց գիտես ինչն ամենաբանը, զգացել ես, որ ես
մի վերջի, ասենք 50 տարում, ոչ սերուն դասիրակողները ուրիշ մարդիկ են նենեն, այս սերունդը դասիրակում, սերուն, նայ, ռավ, ով ինչ ասում է, ես տենց բաներին ենքան վատ եմ, բան եմ վերաբերում, սես պատ եմ դնում, որովհետև սերունդ, այսքան երբ որ ասում է, երեխան դա տեսնում է, քո երեխան չէ, էհա, էհա ու զհարում արք, նա երեխու դիրությունները չտեսնի, հասկանում, ես շատ ու շատ իրեմ իրանք ինչ են նայում, այսինքն լինում է, որ վատ բաներ էլ տեսեմ, որ ինձ հաճելի չէ, որ այդ երեխեն այդ մուլտիկը նայում է, ես իմիկվա մուլտիկները չէ սենց։ Արա հայ, ինչքում մի պանյատի մուլտիկ, գնդակն է հերոսը, խոտա, վատ կանաց։ Ոչ մեկ կենթանու նման չի, այսինքն ինչ-որ կենթանի է, տրոլ է, չգիտեմ, այդ ինչ օրինաց, այդ տրոլը որն է, ու այսինքն մենք ենք մեր երեխաներին ուշադրում ինքը ինչ տեսավ, ինչ չտեսավ, թե ինչ է ցույց տալի տելևիզորը, եթե ես եմ, այդ մեր տունը 5-ը տելևիզոր կա, որ սաղալիքներով ինձ նայեն։ Հա, այդ սաղալիքները մնա քեզը։ Բայց այն տարբեր ալիքներով տարբեր աղոթում։ Սա տարօրինակ էլ ցույց են տալի անջատում։ Չէ, ուզում ասեմ, հարգելի ժողովուրդ, հերոստացույցը մեծ ռոպագանդա է ու դուք պետք է հետևողական լինեք, որ այդ երեխան հերախոսով, չգիտեմ, 10 տարեկան երեխան առմեն iPhone 12, ատղայա թող ունենա էլի iPhone 12։ Այդ երեխան էլ բարձր տեղ իշքան, այդ երեխան էլ իշքան պտարով սայտ կա, կարա պոիսկ դա։ Հա, այն էլ հիմիկվա երեխեքը։ Այն էլ հիմիկվա պտարով։ Մենք ենք իրանց, մենք ենք հիմա իրանց ասում, մի հատ տես բանը գտի, մի հատ էս բան արա, մեզ ասում են դուք պետք է սերուն դասիրակեք, սեր հետ սերուն դա մեզ ինչ-որ բաներ սովորեցնում, ժամանակակից էս բլբլտիկների հետ կապված։ Այո, քաղաքականություն։ Չէ, դա այդ է ուղղակի եկա, որ քաղաքականություն, ասի, որ ուղղակի ուզում էի մի հատ էս հետև, տենց այն որ բլյում չի կանեի։ Կոմենտներին բան քո հետ կապված հետևում ես։ Ճիշտն ասած, երևի մի քանի անգամ եմ հետևել, բայց մի անգամը շատ խնդալու դեպք ա եղել, կարամ իմը պատմեմ, ուրեմն, տենց, գիտես, Արամի կլիպի տակ էր, սկսում ենք, որ ես պարել էի, ու տենց գրում է մեկը, արա չաղես, չաղես, եսի մի ինչ բան, մի հատ ուրիշ մեկը գրում է, բայց խես չաղ ասում, կարող է տղեն վիրավորվում է, բան, խես վիրավորում արդ, ու չաղես որն այդ ինչ արտահայտման միջոց է, բան, այն մեկը գրում է, հա դե հիմա չաղը գրում ենք չաղման, հա բայց չաղը որն է, մի քիչ ուրիշ ձև կարաս արտվես, ինչպես իմ մասին ասաք, բայց չաղը, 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 այն որ ասել էր չաղը սկզբից, գրես դե լավ կներես այն մեկին, այն մեկը լավ է, ոչինչ, ասում ես տունը նստած եմ, ինչ կա, ինչ լավ, շան լավ, թափում են գլխից, այնի նրան ասում է կներես, ասում է լավ, ոչինչ, անցան գրես, ինչ է կան, իբայ, իբայ ես, իբայ ես, իբայ ինձ այս ոչ մեկը ներողություն չէ կնտրում, իսկ դու ներողություն կնտրում ես, պոնչ, միանշանակ, կալ տենց այդ կո բարապաշարի մեջ կա, կներես արտահայտություն, ոնց կարա չլինի, ռավ ջան, ինքը ինձ թվում է ուժեղ մարդու բան է, էլի կներես, այտենց հեշտ չի տրվում կներես, բայց դրանից հետո ավելի է, եթե դաժա քեզ թվում որ դու թուլացար այդ բանին, ասեցիր կներես, հակառակ եղել է դեպքեր իմ կյանքում, որ ասեմ կներես, բան, դե նորմալ է դա, ասեն չենք ներում, կապեք, չենք ներում, կապեք, շշի վրա ֆրմես, այտենց կտրտում է կոկերից, կարմիր ես իմ ինչ-որ կներես, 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 ոչ, իսկ չես ուզում ուժերդ փորձես, ասենք թատրոնը, ոչ չեմ ուզում, ներկայացում խաղաս մեծ հաճույքով, ում հետ, քո, մերսի, բայց եթե հիմա հյուր լինեի Արմեն Վարդանյանին, ասել են քո, չէ, անկեղծ ռավ, ես քեզ 100%-ն եմ ասում, կգմբա, այսենց կգմբա, ծախ է, չէ, դուրնենց կդզվենք, ես անկապ հաղորդումը չեսան, լավ փոնջ տղա, լավ տարոն, լավ տարոն, չէ, բայց ասեմ, որ սիրելի հետևորդներ, մարդ ես, կարող է եւ մի օր այնպես ստացվի, որ մոտ ապագայում, եթե հիմա օֆիսը արդեն վերջնական պատրաստ վիճակում է, շուտով որ արդեն սկսենք այնտեղ հավաքվել եւ սկսենք ինչ-որ բաներ մտածել, մարդ ես, չի բացառվում, որ միջև տարվա վերջ կարա եւ մի հատ գեղեցիկ ներկայացում լինի, ու այնտեղ զբաղված լինենք ես, Պոնչը ու մեր մնացած այն բոլորը։ Մնացած մեր բոլոր անհայտ ընկերները։ Հա, մեր բոլոր ընկերները, ում որ շատ սիրում ենք, ու ընդհանրապես ես իմ ընկերներից ցավը տանում, ու ես այն երջանիկ մարդկանցից եմ ինձ համարում, որ ես այդ ճիշտ է, որ ընկերներին ընտրում ես դու, ու ես ընտրել եմ իմ կյանքում ինձ հետ քայլող այնպիսի մարդիկ, ովքեր որ իրոք
սրտացավ են, ովքեր որ իրոք քո համար մտածում են, ովքեր որ ուզում են, որ քո համար լավ լինի, ովքեր որ քեզ միշտ դրական էներգիա են հաղորդում, միշտ հաճելի է իրանց հետ, ես իմ ընկերների կյանքին մեռնեմ, ես իմ ընկերների ցավը տանեմ, ես ուրախ եմ, որ դուք կաք, ուզում եմ դուք ապրեք երկար, ուզում եմ դուք ապրեք շատ, ուզում եմ դուք ապրեք լավ, ու ես ձեր ցավը տանեմ իմ ընկերներին։ Մեր հյուրն է Ռաֆայել Սենը, եկեք ծափը արենք, բայց իսկապես հա ընկերը թանկանա։ Ընկերը գիտես, ընկերոջ ամենակայֆ բանը որն է, լավ ասացիր, որ դու ես ընտրում։ Այո։ Իսկ ընտրությունը չկա վատ ընկեր կամ կա սխալ ընտրություն։ Հա, դե իմ կյանքում էլ ա եղել։ Հա, իմ կյանքում չի լինում, հա, բայց բանը ու ես ամենաշատը գիտես որ բառից եմ ներվում, որ ասում են իսկական ընկեր է։ Այ իսկական ընկեր չի լինում, կամ լինում է ընկեր, կամ չի լինում ընկեր։ Իսկականը որնա, չի իսկական ընկերը որնա, լավ։ Դու բաց սիրում եմ իմ ընկերները։ Բաց ես դու մարդկանց առաջ։ Անկեղծ ես, բաց ես, չէ անկեղծ, մի հատ լարի տենց ասեմ որ չես խաղում, չէ։ Բաց ես դու։ Չէ, չէ, Ռավջան, չէ, խաղում եմ, բայց։ Արա ես քո ցավը տանեմ, ոչ։ Արա հիմա էս տարածությունը որ չներ գա իմ հետ։ Մի հատ բան կանեի։ Ես բաց քեզ սպասում եմ։ Ես բաց, ես ամբողջովին բաց սպասում եմ քեզ։ Ոնց իսկ սենաները հիմնականում Women's Club-ի հետ կապված, որովհետև քանի որ ասի դու ինձ հաղորդման ժամանակ ասի, որ դու ամեր գրում ես բան, հիմնականում սցենարային աշխատանքներով Women's Club-ում կամ ընդհանրապես որտեղ որ դու զբաղված ես, դու խառնվում ես, թե տենց սուղակի որ բերում տալիս են չիտքի ժամանակ դզում ես, դարձնում ես քեզանով, թե սցենարային աշխատանքներով խառնված ես։ Նայ, այս ժամանակահատվածում այնքան էլ զբաղված չեմ սցենարով, միշտ խառնվում եմ ու տենց սենց ասեմ ավելի լավ է լինում որ խառնում եմ, որովհետև տենց իրար հետ մտքեր են փոխակում, էլի մերոնք են գրողները, Չարենց նա խումբ կա տղաների, ում հետ որ ինքը գրում է ու միշտ հա քիտես խոթում եմ, բայց այն ժամանակ արդեն միասին են գրել էլի, էլի սկզբից մի քիչ քիտես խոթում եմ, վերջում տղերը ասին, «Ա, չէ, այս տղան սցենարիստ է»։ Հա, համել գրում ես։ Հա, հենց սկսեցի գրել ռեյտինգները պդշ։ Ես զգում եմ դրա համար եմ։ Ես դա մտավ ավորը կան։ Հա, չէ, գրում եմ, բրավ ջան։ Իսկ առանձին ինչ որ բան ուզում ես, այնց մոնո ներկայացում։ Չէ, այդ ռապոնջ բան ներկայացնի։ Չէ, չէ, գիտես ինչի՞ չէ, հիմա չէ։ Թո աշխատեք էլի ապեր։ Լուրջ։ Հլա, հլա աշխատեք։ Էլի լուրջ, ծախվում է տոմսերը, հա, ճղվում եք մեջտեղից։ Իմը սոլդատը, դու իմը ավելի սոլդաուտ ա, դու իմն ես սոլդաուտ, բանս։ Չնայած ես քեզ ուշուշ եմ տենում, բայց տենց էլի խնդալու բաներ եք անում։ Նայ, ես էլ տենում ուրախանում եմ։ Նայ, ես իմ ներկայացումը։ Հա, նայ։ Քանի անգամ։ Լիքը լուրջ ասում ես։ Լիքը նա։ Որ կտորն ամենաշատը դուրդ գալի։ Այո, ասում ես արա այդ մեջինա է։ Չէ, ես ասեմ որ ինձ։ Չինա է։ Ոնց չեմ նայ։ Չինա է։ Բաննա է, որ յուպկետ սխալա իշմ է։ Այն որ յուպկետ ճղվավ։ Ասեմ ամենախնդալուն որնա, շատ բան էր կա հիմա, բայց որը որ եկա մտքիս, որ այդ է ֆիքսվել, այն որ ինչ էր, որ գալիս ես մեքենայով կանգնում ես, որ զեբրայի վրայով մեկ անցնում ասես։ Ինչ էր մյատ։ Բանը փողոցները որոնց ենք անցնում ենք, աշխարհում արդիկ ոնց են անցնում։ Ոնց ասում ենք, ոնց ենք ասում, այդ իմ համար շատ խնդալու է։ Ինգեր ջան, եթե դու մաշտով ես, այդ չի նշանակում, որ մենք ոտով ենք։ Այդի, որտեւ ես էլ եմ շատ հանդիպում եմ, որ սենց երկար նայելով մեջի դյանի անես շիմենք չենք կարա ավտոար, մենք պրոստը մի բանգում ոսկի կամ այն սաղի դիր աչքերի մեջ։ Արա հանդիպել ես, ասա որ շատ կան տենց մարդիկ։ Շատ։ Ժողովուրդ ինչի է կտենց, այն ինչ ենք մենք հայերս, ոչ բոլորը, այլ տենց կա, մի հատ մասը կա, արա շատ մուննա դեմքով անցնում կո մոտով։ Հա, մի անգամ Ռաֆի շատ բայց բան աղե, նա եթե Երևանում չապրենք, վստահ եմ, ուրիշ ցանկացած Ռուսաստանն էլ չէ, եվրոպական չի գիտեմ, քիչ ավելի նորմալ, նորմալ, տենց ոչ ագրեսիվ ինչ որ տեղ։ Մի օր էս բանը չէր լինի իմ հետ, հեսա որ ասեմ, ինչի՞, մի անգամ վիտամինի դիմաց այն ժամանակ կանգնեցի, այն որ պայտակ մոռանում ես, որ քեզ ճանաչում են դուրս, թե դու որտեվ դու հասարակ, տենց ես բան եմ լինում, հա։ Հիմա ինձ որ սիրում են, հոյես չեմ դառնալու սրիկա, չէ՞, դրա խաթր։ Կա։ Կան մարդիկ, չէ՞, իրանք սիրում են, ինքը իրանք դրանից դառնում է։ Լիքը։ Հա, լիքը։ Վերջը անցնում եմ մի հատ տղա այսենց։ Այսենց։ Դու ես այսենց, նայ։ Չէ, այսենց նայ։ Այսենց։ Անցնում եմ այսենց, որ հայացքերով արդեն տենց տղավարի բանը մտնում է, որ հա, արա, ինչ։ Աս ինչ հա։ Ինչ ես տեսնում այն։ Ես պիտանա չեմ նայում, պրոստ արտամ։
А там ներծավում է դու ճանաչել եմ նայում լաչամ լաչ օրը դից գետին եմ մտածի կներես ասի ախպեր ջան ասի հազար իմ հետ էլ մի անգամ այդպես եղավ մի հատ աղջիկ այդպես բանը ընկերոջ հետ գալիս էր փողոցը դու գնում եմ ասի մեմ մեկ մեկ քայլեն դուրս եմ գալի փողոց քայլ մարդ եմ քայլ եմ արա անկեր այդպես աղջիկ ու տղա են դիմացովս գալի գիտես այն որ այդպես Այդ աղջիկն երևում է, որ իա կյանքի միակ սխալ բանը որ արել է, ընտրել է այդ տղային։ Հերվից արդեն երևում է, դες դինում են, չէ՞, որ նայում ես ասանք ո՞նց են իրան ընտրել։ Դե աղջիկը կամ շատ լավն է, տղենա, բան, կամ տղենա, հակառակը, տղեն մտա ձևով բան, մեծ աղջիկը ասած ձևով։ Յանի ինքը չգիտեմ բանը։ Եվ որ գրունկները բայց ծնկները ծալված մի կերպ կան։ Արա հիմա այս աղջիկը, որ ես զգում ես, դե որ դες մի 10-15 մետր է մնացել, բան։ Որ դենց այդ աղջիկը Հայ բանդա ռաֆոնա բան ես յան շատ լսում ես այդ խոսակցումը տղանն է լավ լարա դզվի աղջիկը յանի մինչ յանին արդեն էն որ այդ աղջիկը որ սպորտս է տենց հա բարև ձեզ ուզում եք բանը տենց շփտա է բան ես կմենք ու այն տղանն է որ արդեն այդտեղից նայ որ ես նայեմ հանցի որ ես մի ամիտ արա գիտես ոնց անց այն որ վախենալով գլուխս ես դերտելով որ անգամ մի ամիտ է որ չնայ այդ աղջիկան շուտ ասեի բարև ձեզ բան թե թե մի քիչ դում ծբխեր այդ աղջիկան ճանաչում էր որ բարև ես բան տենց ինչի ժողով որ բարևն աստծուն է որ անցնում եք բարև եք շփտացեք սիրուն մի անգամ էլ մի հատ տենց տեղելավ անցնում էի ռասիայի մոտով կինո ռասիայի մոտով անցնում էի տեղ էի գնում տենց տեսա որ բան այդ մանիկենների վրա մի սիրուն ժակետ էր արած ամրածը շատ դուրս եկավ որ մարդ էր անցա տեսա սիրա արվեց այդ ժակետին ուզեցի ունենամ այդ ժակետը մտածի բարև ձեզ բան այդ աղջիկն է բարև ձեզ ասի ներողություն այդ ժակետը ինչ արի մենք ցած վայ դուք սենց տեղերից առեր անում եք ասես դու պերաշ կանոց այդ ժակետ չեմ առնեմ ասի բա ու մամա ծախում Ոսս դեր յանի ես ով եմ ինչ արա։ Չէ, յանի դու պետք է գնայր մի հատ Ջորդանո Բրունոյի։ Արի։ Նորիկից մոտից են 10000 դրամով։ Ախպերս լուրջ եմ ասում, ինը Gucci է, չէ, յանի տանգակ։ Նորիկը սանգերեսա, այստեղ գրված կլինի, միտեղ գրված կլինի, որտեղ կարակ մտնեք ու այս նմանատիպ այտենց լավ բաներ է, որ ես հակտում եմ հավատքի ժամանակ։ Ճիշտ է ցուլնա, գրած։ Հա, ճիշտ է ցուլնա։ Մտնեք ընկերոջս մոտ, առեք Գիտես որ այդ դուրսը խոսալուց որ դուրսը հանդիպում են մի անգամ ինչ է եղել։ Ինչ է եղել։ Ու շատ անգամ է որ էլի մոռացել է որ ես ոնց որ այդ մարդն եմ, բան։ Անցնում եմ մեկը մի հատ տղա էս եկավ Կասկադում ցենց արեց։ Բոնժան գիտես է, երեխես գումար վատը նմա։ Որս յախբերո երեխեն հետները չի։ Լուրջ անանգստացա ծի վատան այդ նա շատ իր բան կամ ոտսած։ Հետո տեսա over բան երեխեն։ Հա։ Իդեքո կես տարեկան Google-ն որ իմար վատն ու մեզ այս վատ պարկ։ Որս մի քիչ սիրո արտ այդ ման ձև արա վատն ու։ Իսկ եղել է տենց որ ես քես փողոց ու դրան ասեն ախբեր արի մի հատ նկարվենք իար այդ երեխեքս քես շատ են սիրում նկարվեմ թո այդ անտուն նախանձեն։ Փաճ մարա երեխուն արա դի չարա։ Եվ դա մտնա։ Նայ, նայ, մետը նկար։ Նայ, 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 երեքը լացումը։ Այո, ուրեմն նախածած տարի, անցած տարի չէր, նախածած տարի գյուղում էի, գնացի դեպի տենց ամրանը, երբ որ արձագուրդն էր լինում, մի մոտ քիչ է լինում, բայց մի 10 օր արձագուրդ կար, բանջուն էին կանգնելու, որոշեցի, որ պետք է գնամ գյուղ։ Գնացի գյուղ ու որոշեցի, որ այդ 10 օրը ես պետքա տենց հողագործության, papayin օգնեմ, ապրանք հավաքեմ, մեր դերսը քաղենք բան, կրեմ բան, այն որ ակտիվ սկսեմ բան, օրը հելա այդ սիրուն բան, շորտիկը հակա բան, մայքեն վերցրեցի, այդ սիրուն բան, մեքենայով գնացի բան, ուրեմն դաշտում այնտեղ դերց են հավաքում, ես կրում եմ, տանում եմ այնտեղ դատարկում եմ, այնտեղ շարողները շարում են բանը, մեջ մեկ էլ մեքենա եկավ, այդ դերց առնողներ եկան, մարդուկին էին։ Մեկ էլ եկան, դե ամուսինը իջավ, այն որ դե շատ էլ ամուսինը պետք է նեմ որ կինը մեքենայի մեջ նստած է մնա։ Ամուսինը իջավ, բան ասեց, բարև ձեզ, բան, բարև ձեզ, բան, դեղ ունեք, բան ասեցի, հա, ունենք, բան։ Մեկ էլ տենց ինչ արժի, բան, ասեցի, դե 200 դրամ տալիս ենք տենց դեղցը, դե papayi դեղցն է, բան, 200 դրամ։ Papayi դեղցն է, բան, շատ վատ է։ Հա, 200 դրամով, բան, փորձում ես տենց վաճառես դեղցը, բան, մեկ էլ էս մարդը ասենց դեղցը եկալ էս, բան, շատ ունես, բան, դասի հիմա բերա, դե հիմա հավաքում ենք, էսա կլենտ կա, էս կլենտին պետքա տանք, մի քիչ էլ հավաքենք, ձեզ ինչքան է պետք։ Դե ես ավտո եվ էլի դենց բան գազել չէ բան Վոլգա մակնիշի մեքենա էր այն պետք է լսեր շատ չէ 700-600 կիլո բան ասեցի հա կարանք բան ես կմենքում այդ ընթացքում ես ամուսնու հետ խոսեմ կնիկեմ որ
Արդեն ջոգել է, մարդը չի ջոգել։ Մեկ է մարդը, որ եկավ, մեկ է մարդը, որ եկավ, պետք է նստեր մեկերա, մեկը կնիկ ընդեղ ծերան, հիմա ծար հովա, կնիկ հովա, է ամուսին հովա, բան են տերասան են, լետի կաբու լետի, որ երկը, արդեն ասկացա են որտեղից են շանաչում, մեկ էլ մարդը վրա են ենձան, հովա է, ստեղ եկնա, հովա է, ս Բատով չէ, դու դերաս անեզ ալա։ Հիմա բախմ եմ, ասեմ, որ կասեմ, հա, բրնի տպի։ Դե, հա, հա, ինքնա, ինքնա, կնիկը կողգից, ինքնա, ինքնա, են բան, նա, շատ եմ, որ խոսում են, բայց շատ եմ վիավորում, եմ, որ ասում եմ վիավորում, հա, ինքնա, ինքնա, են քաչալի էդել բաները անում, անդոյն են վիավորում, նա, ոչ կնի ասես, մի ասա, ոչ բանը, բանը, որն է, որ դես նգարվեմ, որ դես խաղը, բանը, մունատով է, տես բանը, կնում, դրեց էդ մարդը պատեմ, դե, կամերային տատրոնում եմ, համել տենց նկարանվել եմ, կարկինում, բանս են, որ նայս, նայս, Կապիկությունները կանում, էլի խապում ես բանը, որ վիավոր մարա, եկեր բանը, չեմ ավադում աղպեր, դու ոնց կարաս, տերասան եկել ես տեղես դաշտերը գործես անում, բան ասում աղպեր, մեր այգինա, պապա հիս այգինա, եկել եմ ոգտեմ, դու պտիրան տենաս, ես պտի տենաս, չի շարունակում, ասմա, էրեխես կու համար, դու պտիրան տենաս, յանի ես ժանդամ, ինչ պոնչ, ինչ պոնչ, դու պտի գսս, աշխարում 8 միլիարդ մարդուս, գազ ենձի մեր Սում տեղ ասը եպ ազատ գամ։ Ես երկր եպ ազատ կնիկ աղատ։ Ես ենեց ազատ եմ, դեզ եթե ինքը ժամանակում։ Արը մենք մեկա ինչ էր, որ ուզում են, մենք տարբեր ող սիրում եմ ձեզ հայասկ, խոնարվում եմ ձեր առաջ հայասկ, դաժե են վատերին, են վատ կոմենտ գրողներին, ձեզ էլ եմ սիրում, որովհետև դուք էլ պետք կալինեք, էղեք, իշկան, որ դուք նեք ձերինադու ես ավելի շատ եմ ստեղծագործելու, մեկ այմ սեք էտ կապված կեզ ոչի բան չեմ ուզում, ասեմ անայիր, ճան, ծախսեցիր շատ, մեկ այմ սեքին։ Շատ նորմալ, նորմալ, ես ընդհարապես տարվա ընթացքում շատ եմ ծախսում, ես ընդհարապես սիրում եմ ռավ բան անել, չեմ սիրում կոնքրետ վար հենա, պայտակ, հա, էլի, սենց մտքով է դա անցել։ Կարողա ծննդյան օրը մոռանամ ինչ-որ բան առնեմ, անկեղծ գործի մեջ լինեմ, մոռանամ բան, բայց այդպես տարվա կտրվածքով շատ եմ նվեր նրանում հարազատներիս, ընկերներիս, արա մի խոսքով սիրում եմ ես։ Ռավ ջան, ես կարողա քաղաքականություն դիմումս արդ։ Մի բան ես նվեր։ Կամ մեջն եմ հիմա։ Ինչ ես անում։ Sold out-ներ եմ անում։ Զբաղվում եմ դրանով։ Բայց ու վերջում անում ես են վիդյոներից, որ այսօր անում ես չէ։ Առաջինը ես է անում։ Տարոն ջան, շնորհակալ եմ, որ եկար, ապրես, որ եկար, գոյ եմ, այսօր եկար դու իմ միկրոֆոնին, գոյ եմ, մենք շփվեցինք, իսվեցինք, իմացանք էն ինչը, որ պետք է իմանանք, չիմացանք էն ինչը, որ պետք է չիմանանք, մարդի ուտի հետ կապված ես ուզում եմ, չգիտեմ, ինչքանով այս տոնը քեզ հարմար, ինչքանով քեզ հարմար չի, ինչքանով դու տենց սիրում ես բան, բայց քանի որ նվերներ տալիս ենք, ես անկեղծ գիտեմ, որ դու տենց խաղեր սիրում ես։ Չեմ ավատում։ Լուրջ, իմացել եմ։ Իմացել եմ։ Բայց մեջ ուրիշ բան է, սենդվիչ է։ Չէ, չէ, ինքն է ինձ, ինքն է։ PlayStation 5-եք հիմա ես նվիրում։ Հա,
Հենց հիմա մենք ես Ուրեմն դու փոլը չտես ներ Յակոբովիչ։ Չէ, ջարա, գիշարա, անկեղծ կես հիմա տալիս եմ PlayStation 5 ինձ։ Ապեր հա, ինչի, նա ինքը հովանավոր չի։ Ես էլ կամ։ Ես դու ես արեք։ Չէ, ուղղակի տենց ես իմացա որ դու սիրում ես անկեղծ ու ունեի հնարավորություն, ես քանի որ ես չեմ սիրում, ես չեմ խաղում, անկեղծ ես չեմ խաղում։ Ունեի հնարավորություն ու իմացա որ դու սիրում ես այս խաղերը, անկեղծ տվեցին, ես էլ իրանց տենց որոշեցի այսօր տենց մի հատ։ Շնորհակալություն արդեն։ Ու քեզանից լավ մարդ, իսկ թվում է այս ջերմն ախպերս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Ռավջան։ Ես քո կյանքին մեր։ Հաշկա ես։ PlayStation 5-ը եկել եմ PlayStation 5-ը։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եթե կլնես, հետո բան, որ ասեմ, դրան շնորհակալ կլնես, հիմա որ այդ խաղը վեկան է, մի օր պետք է դա զյա երեխեքին, դա զյա ստուն երեխեքին, դա զբաղացնես, բան անես, կերակրես, պիցա առնես, երեխեքը կստացի շատ են, պիցա սիրում, զգա որ այդ երեխեքը իմիկ բանից քաղաքականության մեջ են ուզում մտնեն, ահա որ շատ պիցա են ուտում, ահա որ շատ։ Ես կծախեմ։ Ես կծախեմ։ Դե ինչ, ոչինչ, շնորհակալ եմ իսկականից։ Ես էլ կյանքին մեռնում։ Ես եկա ինձ ներես, դու ինձ հալալես ու ուրախ եմ որ դու ես իմ կյանքում նմանապես Ռավջան։ Դու ջիգարես, դու մռութես, դու արդ պոնչես, այս կոծարտին մեռնեմ։ Ես էլ քո։ Մերսի շատ։ Իսկ ես շանապարհ ես հավատմանը մտա ասեմ էլի, քեզ։ Ինչ ա, այս բանը։ Չնիմա պիտի սա հարամվի, ես։ Չի ասա ինձ մի բան ասեմ։ Ապեր։ Ես քեզ շատ եմ սիրում։ Այդքանի մեջ իմացի այնքան բան կա, Ռաֆո, ես քեզ ամենտեղ, որտեղ քեզ այնս խոսում են, ամեն ինչ անում են, որ քո այն որ ուզում են քո մեջքից բան խփեն, ես գցում եմ ինձ որ խփեն ջոգի։ Ոչ, չի դա խփեն ապեր, նորմալ է։ Արախի խփեն ապեր։ Նախանց խփելու պատասխանը ունեն իրենք ախպի։ Ես որ խփում եմ, համ քֆուրիս պատասխանը համ ճապալը։ Արաս, ո՞վ է ձեր մարդը։ Բայց արա շատ լավ է, արա ճիշտո։ Նախ կինում ամեն ինչ։ Լավ է, այդ ինչ ես խոսում, ինչ ես իմանում։ Ես սարկվում եմ։ Մեր համար ես։ Մեր համար էլ նույնպես սոված ապրում ենք։ Մեր համար նույնպես սոված ապրում ենք։ Լապները կտրվել արա։ Չարա, դի ջարտա է դիցը։ Այդ ինչ արտա է դիցը, երբ որ դու ուզում ես քո կարծիքն ասես, կան լապները կտրվելա։ Լապը։ Շունեն կարեն։ Ինչև է։ Լավ եղեք, առողջ եղեք, բաժանորդագրվեք դեպուտատի շոու YouTube-ի պաշտոնական էջին, դրեք լայքեր, զանգակի կոճակը սեղմեք, կոմենտներ գրեք, ես ձեր ցավը տանեմ։ Ուղղակի ուզում եմ նայեք, թեթևանաք, լսեք ու կարող եք լսել տարբեր տեղեր, ինչքան որ տենց լսելու տեղ կա, կարող եք բոլոր տեղերով լսել, այնտեղ գրված է որտեղով կարաք բաժանորդագրվեք, որտեղ միացնեք, որտեղ լսեք, այդ անունները հետ կանես դժվար իշե։ Ցանկացած գործնական առաջարկի հետ կապված, ինձ հետ կապված կարող եք զանգարել Մխիթարին, իսկ Մխիթարի համարը կարող եք իմանալ իմ Instagram-ի պաշտոնական էջից։ Լավ եղեք, առողջ եղեք, սիրում եմ, համբուրում եմ բոլորիդ։ Բակա։ Բակա։